կազմակերպված բակային ճամբարի վերջին օրն է։ Պատանիները փակման արարողությանը պատրաստվում են մեծ պատասխանատվությամբ։ Պետք է լավագույնս ներկայանալ ու ցուցադրել այս օրերին սովորածը։ Դասախոսություններ, նկարչություն, երգի ու պարի ուսուցում, խաղեր ու մրցումներ։ Սա էր Հնգորիա ճամբարի առօրյան։ Շատ լավ ճամբար է։ Երկում ենք, պարում, խաղում, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, ափսոս շատ քիչ է։ Ճամբարը նախաձեռնել են Հոյդա Արևմտյան Ամերիկայի երիտասարդական միության անդամները։ Հակոբը մեկն է մոտ 20 երիտասարդներից, ովքեր եկել են հեռավոր Միացյալ Նահանգներից այստեղ ճամբար կազմակերպելու համար։ Նշում է, սա Հայաստան գալու հրաշալի հնարավորություն է և հայրենիքին ծառայելու յուրօրինակ եղանակ։ Մեր ճամբարի նպատակը այն է, որ երեխաները գան ստեղից, իրանց տներից, գյուղերից, որտեղ որ ապրում են, և ընկերություն ձեռք բերեն և իմանան, որ նրանք ունեն քույրեր և եղբայրներ նամանավան Միացյալ Նահանգներից, որը որ իրանց մեջքին կանգնած ենք և մենք միշտ իրանց կողքին ենք, ինչ որ պետք լինի իրանց հետ։ Ճամբարին մասնակցում է մոտ 200 գյումրեցի պատանի։ Հիմնականում 12-ից 16 տարեկան տղաներն ու աղջիկները բաժանված են 4 խմբի։ Այս օրերին նրանք արդեն հասցրել են ընկերանալ, այնքան են կապվել, որ չեն ուզում հեռանալ։ Նրանք որպես հուշ ստորագրում են միմյանց ձեռքերին և շապիկներին հաջորդ տարի նորից հանդիպելու ակնկալիքով։ Համարագասպարյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր, Գյումրի։